մասնագիտացված ենք հատկապես ուժեղացման եւ ամրացման աշխատանքներում, կարողանում ենք իրականացնել բարդ շինարարական հանգույցներ ունեցող շինարարական կառույցներ։ Շինությունների ուժեղացումն ու ամրությունը ապահովելու համար շինարարական հմտություններն ու տեխնոլոգիաները դեռևս բավարար չեն։ Կարևոր է նաև շինարարական կոնստրուկցիայի վերաբերյալ ճիշտ պատկերացում կազմել ու հնարավորինս շատ տեղեկատվության տիրապետել։ Ունենք կատարած ուժեղացման աշխատանքներ, համագործակցում ենք Grand Tobacco կազմակերպության հետ եւ նրանց ադմինիստրատիվ շենքը արդեն ավարտում ենք ուժեղացման աշխատանքները, որը քարե կոնստրուկցիաներից է։ Ընկերության հետ համագործակցության մեկ փորձից հետո Grand Holding-ն այս անգամ ավելի մեծ նախագիծ է վստահել Ավետիսյան Construction ընկերությանը։ Սա կարելի ասել ամենախոշոր պրոյեկտն է եւ Grand Holding-ը պատրել է մեզ, այսինքն մենք մասնակցել ենք մրցույթին եւ շահող ենք ճանաչվել եւ այսօր արդեն շինարարական աշխատանքներ ընթանում են մի բնակելի շենքի, որը սոցիալական նպատակով է իրականացվում։ Շենքում, որի շինարարական աշխատանքները նախատեսվում է ավարտին հասցնել 2.5 տարում, բնակվելու են Grand Holding-ի աշխատակիցները։ Իրենք ինքնարժեքով ուղղակի ձեռք են բերելու եւ տարիների ընթացքում ուրեմն վճարելու են այդ բնակարանի համար առանց որևէ տոկոսի։ Ինքը ունի բավականին մեծ դժվարություններ, որովհետեւ 3 հարկ պաստորեն պարկինգային հարկեր են լինելու եւ այստեղ գրունտը հիմնատակը մի փոքր փխրուն է։ Եվ դա է հիմնական պատճառը, որ այդ 3 հարկը ուրեմն իրականացնում ենք։ Մենք մասնակի ենք իրականացնում շենքը, այսինքն հիմա իրականացնում ենք շենքի 1/3 մասը։ Երբ որ արդեն սա իր հենապատերով արդեն կբարձրանա, մենք իրականացնենք արդեն հաջորդ 1/3 մասը եւ նաեւ գից գտնվող ուրեմն 3 հարկանի ուրեմն ավտոկայանային կառույցը։ Մուշեղ Ավետիսյանը վստահեցնում է, չնայած դժվարություններին կարողանում են պատվիրատուի հետ արագ լուծումներ գտնել։ Ընկերությունն ունի նաև բարձրակարգ մասնագիտացված աշխատակիցներ, որոնք մեծ հմտությամբ իրականացնում են ցանկացած բարդության կառույցներ։ Շինարարությունում բացառապես օգտագործում են բոլոր նյութերը, որոնք մենք ենք արտադրում, բացառությամբ միայն ամրանի, բնականաբար, ամրանը ձեռք ենք բերում։ Մնացած բոլոր ապրանքները, բոլոր բետոնից սկսած, չգիտեմ, կաղապարներից ուրեմն վերջացրած, ամբողջությամբ մեր արտադրությունն է։ Ներքին հարդարման աշխատանքներում եւս օգտագործվելու է միայն ընկերության արտադրանքը։ Շատ շինարարական կազմակերպություններ կան, որոնք համագործակցում են շատ արտադրող կազմակերպությունների հետ, եւ այդ դեպքում մի փոքր լինում է բնականաբար գնային տարբերություն կամ որակական վերահսկողությունն է թերել լինում։ Այս դեպքում, երբ որ մենք ենք իրականացնում շինարարությունը եւ արտադրությունը, այսինքն մեր նյութերով ենք իրականացնում շինարարությունը, այս դեպքում հսկողությունը շատ անգամ ավելի մեծ է լինում եւ բնականաբար ինքնարժեքը բավականին ավելի ցածր է լինում, ինչը հնարավորություն է տալիս ուրեմն սահմանափակ գումարով իրականացնել բավականին մեծ գումարով որակի ուրեմն կառույցներ։ Սա է հիմնական, կարելի ասել, գրավականը, որ մենք կարողանում ենք շուկայական, ուրեմն շուկայում լինել ավելի մրցունակ եւ լինել ավելի առաջատարներից։ Արտադրում ենք տարբեր դասի եւ ամրության բետոններ։ Ուրեմն արտադրողականությունը մոտավորապես 400 խորանարդ մետր 1 օրվա ընթացքում։ Գործում է նաեւ կիս լաբորատորիա, որտեղ նմուշները փորձարկվում են, որպեսզի որակապես համապատասխանեն։ Ուրեմն ունենք նաեւ պեմզաբլոկի արտադրություն։ Վերջերս սկսել ենք արտադրել նաև մետաղական կաղապարներ։ Մետաղական եւ երկար տարիներ գործում է մեր մետաղապլաստե դուռ եւ պատուհանների արտադրությունը։ Ավետիսյան Construction ընկերությունը շինարարության ոլորտում գործում է ավելի քան 3 տարի։ Ընկերությունն աշխատում է արդի սկզբունքներով, միևնույն ժամանակ պահպանելով հայ շինարարական ավանդույթները, ինչի շնորհիվ ընկերությունը շարունակում է հուսալի եւ ամուր շինություններ կառուցել։